Շնորհակալություն պարոն նախագահ։ Առավել քան համոզված եմ, որ հունիս 21-ի առավոտը Հայաստան աշխարհում նշանավորվում է ձեր իշխանության վերադարձով։ Եվ այդ վստահությամբ ձեր թույլտվությամբ երկու հարց եմ ուզում ձեզ ուղղել։ Առաջին հարցս վերաբերում է տեղեկատվական անվտանգության բացակայությանը։ Ինֆորմացիոն հոսքերի ստերի հիման վրա տարիներ շարունակ փորձեցին ստերով վարկաբեկել Հայաստանի եւ Արցախի հերոսներին, հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր սպասավորներին, մեր բանակը, ընտանիքը, ձեր տասնամյա տքնաջան աշխատանքը, ինչը որ դուք արեցիք այս երկրում։ Ինչ լուծումներ եք տեսնում այս դաշտում տեղեկատվական անվտանգությունը ապահովելու համար, ապա տեղեկատվությունը սոցցանցով տարածելու առումով։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է Գեղարքունիքի տարածաշրջանում արդյունաբերական գործարանների բացակայության ընդհանրապես ոլորտին։ Գեղարքունիքի մարզում մեծ թիվ են կազմում հաջողակ գործարանները, ովքեր հատկապես Ռուսաստանի Դաշնությունում մեծ կապիտալի են տնորինում և հաջողված գործարաններ են։ Ձեր իշխանության տարիներին ծրագրերում նախատեսում եք արդյոք համախմբել իրենց և այդ ներուժը ներդնել Գեղարքունիքի մարզում գործարան միջավայրը ակտիվացնելու ապահովելու համար։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Շնորհակալություն, խնդրեմ բարձրախոսը փոխանցել։ Շնորհակալություն։ Ուրեմն տեղեկատվական անվտանգության մասին հետևյալ կարող եմ ասել, մենք իրոք ունեցել ենք պետության կողմից անվտանգության այդ բեսպրեձել կոչեցյալ, տեղեկատվական առումով բեսպրեձելի օրինակը, պատերազմը դա այն գագաթնակետներ, շատ ենք դրա մասին խոսացել, չեմ ուզում վերադառնալ այդ թեմային։ Հիմա նայեք, պետության կողմից վերահսկողությունը սոցիալական ցանցերին պրոբլեմային է, չես կարող վերահսկել, ուղղակի չի ստացվում, բայց սա այն ինչ որ դուք ասում եք, սա այսօր քննարկվում է նույնիսկ ամենից զարգացած երկրներում, որովհետև մենք ունենք տեղեկատվության ապակենտրոնացում, առաջ ոնց է մեյնստրիմ կոչեցյալ մեդիաներ կար, որոնք կարծիք էին ձևավորում, հիմա ամեն մի ֆեյսբուքյան էջը լրատվամիջոց է, մարդ ինչ գլուխը գալիս է գրում է և դու չես կարող արգելել, չես կարող վերահսկել։ Հիմա փորձում են հետևյալ անել տարբեր երկրներում, համենայնդեպս Չինաստանը բավական հետարքիր այդ առումով փորձ ունի։ Իրենք փորձում են ոչ թե տեխնոլոգիաները արգելել, այլ հակառակը, պետությունը այդ տեխնոլոգիաները ճիշտ կիրառի այդ տեղեկատվական դաշտի վրա ազդելու համար, ոչ թե հակառակը։ Եվ այն, ինչ կատարվում է այսօր, նույն գործիքը կարող է և ավերի, և կառոցի, չէ՞, հիմա խոհանոցային դանակը և հաց կարակտրի և կարող է մարդ սպանել դրանով, հիմա խոսքը գնում է նույն գործիքակազմը օգտագործել դրական ազդեցություն ունենալու համար, այլ ոչ թե բացասական։ Հիմա այսպես տրենդի մեջ, քննարկումների մեջ սա է, և փորձում են իհարկե այդ սոցիալական ցանցերի այդ խոշոր ընկերություններին ուղղակի պարտադրել որոշակի սահմանափակումներ մտցնել, որովհետև եթե օրինակ դա միայն կոմերցիոն է գնում, ապա կոմերցիոնը ասենց ալգորիթմերով քեզ տանում է լրի ուրիշ տեղ, երևի նկատել եք, ամենից հիմար, ամենից ապուշ բանը կարող է, եթե դուք Facebook-ով բան եք անում, առաջինն է բերում, օրինակ YouTube-ում, որովհետև սենսացիոն բան ունի, ինչ-որ բան ունի մարդկանց պրիմիտիվացնելու պրոբլեմը կա, և այսօր նաև խոշոր պետությունները և բավական նաև խմբեր մարդկանց դրսում փորձում են այդ թեման կարգավորել, ցավոք մենք այստեղ մեր գործիքակազմը իրենց վրա ազդելու տեղ չունենք, բայց մենք պետք է փորձենք օգտագործել այդ գործիքակազմը դրական նպատակների համար, այլ ոչ թե բացասական, այսքանը, բայց իմ տպավորությամբ մոտակա մի 5 տարվա ընթացքում ընդհանուր կարգավորում ստանալու են այս խնդիրները, ընդհանուր սահմանափակումներ պետք է լինեն, հակառակ դեպքում ուղղակի սենց ապուշացնելի գործիքակազմը կիրառվում։ Հիմա երկրորդ հարցը ձեռնարկությունների մասին, սովետը ինչ էր անում այն ժամանակ, սովետը սենց պլանային տնտեսություն էր, կոնդենսատորների գործարան դնել, ինչ-որ մի մեծ արդյունաբերական համալիրից մի կոմպոնենտ ինչ-որ արտադրել, և աշխատատեղեր իրականում ստեղծում էին։ Հիմա մենք պետք է փորձենք մեր գործարար
մարդկանց ով դրսում կայացել են եւ վերել եւ Հայաստանում ոչ թե խնդրել որ իրենք Երևանում գործարաններ դնեն, այլ Երևանից դուրս եւ փորձել խրախուսել նաե որ իրենց ավելի հետաքրքիր լինի օրինակ գալ ստեղ քան դնել դա Երևանում իմ համար շատ հետաքրքիր էր մենք Taşirum, գնացիկ մի գործարան, կաբելի գործարան, զրոյից դրած, ամենից վերջի ժամանակակից տեխնիկայի հատեցրած, Սամվել Կարապետյանը դրել այր հայրենիքը։ Եվ երին մի ամսից կսկսի արդեն աշխատել, կաբելի գործարան։ Ես նույնիսկ գործարան տնորենին հարց տվեցի, դա բիզնես պրոյեկտ է, թե հայրենասիրական պրոյեկտ է, իմ համար այդ արդյունքը է։ Ասաց հարցը ինձ մի տվեք, մենք հալա չենք միամսից կսկսենք աշխատել, բայց ես Սամվել Կարապետյանից հարցնելու եմ։ Ես համոզված եմ, ինքը ինչ անում է բիզնես լոգիկան մեջ է կա, բայց երբ որ բիզնեսը եւ հայրենասիրությունը միացնում ես, շատ ավելի լավ արդյունք է ստանում եւ դու ոչ միայն որպես բիզնեսմեն ես բավարարվում, այլ որպես հայ ես նաեւ բավարարվում, որ դու ինչ որ լավ բան արեցիր քո հայրենիքի համար։ Պետք է սա այն պոտենցիալը, որը մեզ հնարավորություն է տալու դա անել։ Այսօր ներդրումները զրոյական են, իրոք զրոյական են ներդրումները։ Մենք մեր ծրագրում գրել ենք առնվազն $500 միլիոն տարեկան։ Ես համոզված եմ, որ մենք առաջի տարին չէ, բայց երկրորդ տարուց $1 միլիարդ չափ ներդրումներ բերելու ենք Հայաստան։ Այն ժամանակ մենք, ասենց այն ժամանակվա դոլարը եւ հիմիկվանը եթե դրենք, տարեկան $1 միլիարդ մենք բերում ենք։ Եթե համադրելի բանով թվերով խոսանք։